Սաղմոս 119-ը իմ սիրելիս Սաղմոսն է և մեծ հաճույքով ես կփորձեմ հիմա խոսել 119-րդ Սաղմոսի մասին։ Շատ գեղեցիկ Սաղմոս է, որի ամբողջ գեղեցկությունը մենք չենք տեսնում հայերեն թարգմանության մեջ։ Ասեմ, որ 119-րդ Սաղմոսը ամենաերկար գլուխն է, Եվ ոչ միայն Սաղմոսն է ամենաերկար, այլ ընդհանրապես Աստվածաշնչում ամենաերկար գլուխ ունեցող հատվածն է 176 խոսք կա այս Սաղմոսի մեջ։ Հեղինակը հստակ չի, աստվածաբանները տարբեր կարծիքներ ունեն, ոմանք կարծում են Դավիթ թագավորն է, ոմանք Եզրասը, ոմանք էլ Դանիելը։ Այս երեք հնարավոր հեղինակներն էլ շատ ծանր դժվարին ընթացքով են անցել իրենց կյանքում և 119-րդ Սաղմոսի հեղինակը 23, 42, 51 և 150 խոսքերում խոսում է սրա մասին, հալածանքների մասին 61, 86, 95, 110, 121, 134, 157, 161 խոսքերում է խոսում։ Մի խոսքով տեսնում ենք, որ շատ ծանր ընթացք է ունեցել, ծանր կյանք է ունեցել և նաև Սաղմոսի մեջ արտացոլվում է այս դժվարությունը, կյանքի դժվար ընթացքը։ 119-րդ Սաղմոսի հիմնական թեման Աստծո խոսքն է։ Աստծո խոսքի մեծարանք, Աստծո խոսքի կարևորությունը մարդու կյանքում։ Եվ գեղեցիկ օրինակներով, գեղեցիկ համեմատություններով 119-րդ Սաղմոսը խոսում է Աստծո խոսքի ոչ միայն կարևորության մասին, այլ որ Աստծո խոսքը հենց արտացոլում է Աստծո էությունը, այսինքն մենք ճանաչում ենք Աստծուն, ոչ միայն բժշկություն է մեզ համար, ոչ միայն լույս է մեր ճանապարհին, ոչ միայն մեր էությունն է լցնում կյանքով, այլ նաև մեզ ճանաչեցնում Աստծուն, Աստծո խոսքը։ Եվ Աստծո տարբեր հատկանիշներ կան, օրինակ արդարությունը կամ այն, որ մենք կարող ենք ամբողջությամբ վստահել Աստծուն, Աստված ճշմարիտ է, Աստված հավատարիմ է, Աստված չի փոփոխվում, Աստված հավիտենական է, Աստված լույս է, Աստված սուրբ է, այս ամենը, չասեմ համարները, բայց այս ամենը նկարագրված է այս Սաղմոսում։ Եվ շատ գեղեցիկ է կառուցված, որովհետև գիտեք ինչ է նշանակում ակրոստիկոս, այսինքն ամեն տողի առաջին տառը որոշակի իմաստային կերպով է դասավորված և դասավորված է հրեական այբուբենի առաջին տառերով։ Ուրեմն ամեն 8 տողը նույն ըստ այբուբենի հերթականության նույն տառով է սկսվում։ Գիտեք, երկար Սաղմոս էր, Երևի թե կհիշեք ձեր դպրոցական տարիներին, որ եթե ոտանավոր պիտի անգիր ասեք, ասում եք, երբ որ մոռանում եք, հասել եք մի տեղ և հաջորդ տունը մոռացել եք, հենց ասում եք առաջին տառը ասա կհիշեմ։ Եվ այս առաջին տառը շատ օգնում էր, որովհետև այս Սաղմոսը անգիր էին սովորում և Սաղմոսը գիտեք երգ էր, ահա առաջին Օրինակ առաջին տառը այբուբենի առաջին 8 խոսքերը այդ տառով էր սկսվում, հետո երկրորդ 8 խոսքերը երկրորդ տառով և այսպես այբուբեն ունի 22 հրեական այբուբեն ունի 22 տառ և 22 անգամ 8 հենց լինում է 176 տող 176 խոսք այս Սաղմոսի մեջ և այսպիսի գեղեցիկ բանաստեղծական ակրոստիկոսային կառուցվածք ունի 119-րդ Սաղմոսը։ Հատուկ թեմա կա երանելիների առումով, երանելի է այս մարդը և այսպես նկարագրվում է, թե ինչպիսի մարդն է երանելի, Աստծո խոսքի հանդեպ սերը մեծարվում է այս Սաղմոսի մեջ, նաև մեծ դասեր ենք ստանում խորհուրդ եմ տալիս, հույս ունեմ, որ այս անդրադարձից հետո շատերը կբացեն Աստվածաշունչը եւ կկարդան 119-րդ Սաղմոսը, կրկին ասեմ, որ հայերեն թարգմանության մեջ այս ակրոստիկոսային կառուցվածքը մենք կորցրել ենք եւ նաեւ պիտի հիշենք, որ հրեական բնագրում բանաստեղծային հանգավորում ունի, որը նույնպես կորցրել ենք թարգմանության մեջ։ Իմ երազանքներից մեկը նա է, որ Սաղմոսների գիրքը մենք ունենանք բնագրին շատ մոտ, բանաստեղծական ձևով եւ հույս ունեմ, որ Աստված տաղանդաշատ հավատացյալներ կբարձրացնի, ովքեր կկարողանան սա անել։ Իհարկե, այսպիսի կոչերից հետո շատերը մտածում են, որ իրենք են այդ մարդիկ եւ չունենալով այդ տաղանդը փորձում են դա անել, չգիտեմ, չեմ ուզում ինչ-որ մեկին կոտրած լինեմ, բայց նաև Տիրոջից վստահաբար ստացեք, որ դուք կանչված եք այս ինչ-որ ծառայության մեջ, նոր անցեք այդ ծառայության, ինչ-որ մեկի ասած ոգևորությունից մի արեք դա, Աստծուց ստացեք հայտնություն, նոր ձգտեք ինչ-որ ծառայության։ Աստծո խոսքը մեր կյանքն է, Աստծո խոսքը մեզ դարձնում է իմաստուն, Աստծո խոսքը մեզ վարժեցնում է, կրթում է արդարության կյանք ապրելու համար, Աստծո խոսքը մեզ պատրաստում է ամեն բարի գործի, ինչպես գրված է 2 Տիմոթեոս 3:15-17-ում։ Այո, Աստծո խոսքը Աստծո բնույթն է արտացոլում եւ հենց իր խոսքից ենք մենք հասկանում իր բնավորությունը, իր սկզբունքները, արժեհամակարգը, մոտեցումը որոշակի իրավիճակներին, իր ծրագրերը ու նպատակները մարդկության հետ կապված եւ իրապես օրհնված են այն մարդիկ, ովքեր, ինչպես Սաղմոս առաջինում է գրված, առաջին Սաղմոսի 2-րդ խոսքն է ասում, երանելի է այն մարդը, ով գիշեր ու ցերեկ Աստծո օրենքի մասին է մտածում, Աստծո խոսքի մասին է մտածում։ Ահա 119-րդ Սաղմոսի մասին, իմ սիրելի Սաղմոսի մասին այս տեղեկությունները հուսով եմ եւ հետաքրքիր կլինեն ձեզ եւ օգտակար կլինեն եւ նաեւ կմղեն, որպեսզի ուսումնասիրեք այս հրաշալի Սաղմոսը։